Kanka abi Seyit Gazi demek ki uzun bayağı tenavurtum var. Sama çok çürüm. Balın zapravka girin, peşke, balonu. Sizin gazlarını kan demire bazarsın, makrenini. Vurş, teknika. Hepsini evlendiriz turne. Vurş manga bardez gavri rekin camping. Vurş yesin. Yerden saat neyim hamar, tegimeyimi, nesini yiyin hamar. Zbağ. Առաջի հիմնական խնդիրը գազն է։ Մեր բալոնին կուտան 40 լարի, իսկ բնական գազը ամբողջ ամիս նոր օգտագործես 12 լարը չես մուծի։ Էլես գյուղի միջի ճանապարհը խոս տվեցին նոր ասֆալտապատային էդի գեչերը։ Բնակելի տներ չկան, որսենք տունը գնեն, մարդիկ նստին բնակվին, նոր սերունդը բազմանա այստեղ։ Դի հասնիս Գարելովկա կամ Ռայոն հիմնականում։ Դպրոցը երեխեք ասենք կա 7 ժամ կենեն։ Երեխեքս չեն գնա մեսանուն տան վերցնե կամ պերաշկեն կամ բուլկին կամ պեչենի, որ սնվին մինչև տուն հասնի։